Ստեղծված իրավիճակը անտերությունից է։ Ես մի քանի անգամ եմ ասել, որ մեր զոհված հերոսներից մեկը Մենուա Հովհաննիսյան ասել է. Արցախի մենակ չթողեք, բայց մենք դիտավորյալ մենակ ենք թողում։ Մենակ ենք թողում, որպեսի վերջնականապես հայաթափվի ու տրվի Թուրքին, Ալիևին, դա մեր ղեկավարության երազանքն է, վաղեմի։ Չկա Արցախ, չկա Արցախի հարց։ Ես միշտ ասել եմ, դու մի օր պիտի ընկնես այդ ծնողների, այդ վշտերի, այդ դժբախտությունների մեջ, որ իմանաս Խրամորցու, Նոր Շենի, Կարմիր շուկայի ժողովրդի վիճակը, 21-րդ դարա իրանք առայժմ նկողներում են բնակվում։ Հարց են տալիս, գժվում բալկոնից իրան ուզում է թե գցի ամբիոնից, որ ինչի էդ հարցին պատասխան չունի։ Գիտես, որ պատասխան ես այս ստոր, էդ ինչեր ես խոստացել Ալիևին, էդ ինչեր ա քեզ խոստացել ինքը, որ չես կարողանում, բոլորին պատասխանում ես բացի Ալիևից, այ վախկոտ շուն, ինչքան կարելի է թուքումուր կարդալ երկրի ոչ բարող ղեկավարի ճակատին։ Ինչի չես ղեկավարում կամ եք օրեր ջանդամիցոցը, ժողովրդի իմանան ինչ են անում։ Սերժանտա զովել ոչ մի բան, գերուններ ունենք ոչ մի բան, գերուն 18-19 տարով ընդեղ դատապարտում են, ոչ ծնողն է խոսում, ոչ երկրի տերը, հանուն ինչի են դատապարտում, ոչ մեկը չգիտի։ Այդ ծնողներ, ինչի չէ տեր կանգնում ձեր որդիներին, որ ասում եմ դուք փողով ծնողներ եք, նեղանում եք, էդ ինչերա ձեզ խոստացել, էդ ինչերա ձեզ խաբել։ Աղջիկա հարցը տալիս են Ստամբուլյանը, հացը ստրատեգիական նշանակություն ունեցող մթերք է, մենք էլ հացակեր ժողովուրդ, ասում է, որ Արցախը չկա, հողերը ծախել ես, այ հողեմ գլուխդ։ Ռուսաստանն ու Ուկրաինան էլ պատերազմի մեջ են, ի՞նչ եք անելու, փոխանակ պատասխան տակ իրան բալկոնից գցում է, այ գիշ պատասխան ունես, որ տաս, չունես, ուղեղը տայիս քան ա բացում, չի բացում, որ կարողանաս պատասխանել։ Ոչ է քո շրջապատում մեկը կա, որ պատասխանի, Իջևանում ինչքան անասնաբուժկա բերել ես կողքերը հավաքել, այդ դեպի տվյալ դեպքում որ երկրի տերը անգետ ա լինում, կողքին գիտակից մարդկանց ա հրավիրում, որ կարողանան խելքի տան մի բան անեն, դու էլ անասնաբուժ, էլ չգիտեմ զոոտեխնիկ, բան բերել նախագահականը լցրել ես, այդ դեպի մեռակ ես բան սովորացնելով։